Ամանորի ամենահաճելի և սպասված հրաշքը թերևս ծմերպապն է, որին հավատում և անսահման սիրով սպասում են թե մեծերը և թե փոքրերը։ Այժմ դու ունես հնարավորություն դառնալ ձմեր թորնիկ և հեքիաթ պարգևել հարյուրավոր տարեցների, ովքեր ճակատագրի բերումով հայտնվել են դժվարին իրավիճակում։ Կատարիր նվիրատվություն հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպությանը, դարձիր նրան ժպիտն ու աչքերի փայլը։